Էվա Խաչատրյանն այս օրերին գտնվում է Մոսկվայում։ Նա հրապարակել է հայրիկի և եղբոր հետ լուսանկար, որին կից գրել է, որ միայն խորթ մայրն է պակասում։ Նշենք, որ Էվայի հայրիկը բժիշկ է, ըստ դերասանուհու, չնայած իր ծնողները ամուսնալուծված են, սակայն նրանք հրաշալի ընկերներ են։ Իսկ ամուսնալուծված ծնողների երեխա լինելու փաստն իրեն չի անհանգստացրել, այդ թվում փոքր տարիքում։ Եվայի խոսքով հայրը, երբ Հայաստանում է լինում, մայրիկի մեքենան է վարում։ Դերասանուհին նաև խոստովանել է, որ կրտսեր եղբոր հետ նույնիսկ իր մայրն է մտերիմ։ Բաժանորդագրվենք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։